темно сел, бо тот вір, бо тот вір, єскоєрки вагу темно сел. Макс? А? Екаш? Այդ Էլլա Հակոբյան, 30 տարեկան, մասնագիտությամբ թարգմանչուհի է, ամուսնացած է. Մաքս, բանա եղել անտրամադիրս։ Այնա, նստի հետ այդ լուրջ խոսալու բանում է։ Մաքսին չա եղել, ինչ-որ բանա պատահել։ Էլա, գիտես, էլա իմ կյանքում։ Մաքսիմ Գալստյան, 33 տարեկան, Էլլայի ամուսինն է, խոշոր շինարարական ընկերությունում զբաղեցնում է փոխտնօրենի պաշտոնը։ Քո կյանքում ուրիշ կին կա։ Այլա, ես չեզ ում կեզ սա պատճառեի, դու շատ հրաշալի կին ես, հրաշալի մարդ ես։ Այնքան հրաշալի եմ, որ ինձ փոխեցիր ուրիշի հետ։ Խնդրում եմ, ինձ ճիշտ հասկացի, ես չգիտեմ ինչպես պատահեց, որ ես սիրահարվեցի, չեմ հասկանում ինչ կատարվեց իմ հետ։ Գիտես Մաքս, ես կրահում էի, որ քո կյանքում ուրիշ կին կա։ Ես զգում էի, որ դու օր-օր ինձնից հեռանում ես, բայց որ մենք կհանգենք այս խոսակցությանը, ես չէի սպասում։ Էլա, խնդրում եմ, ներ ինձ։ Էլա, բայց դու չես մտածում, որ այդ ամեն ինչի մեջ դու էլ քո մեղավորությունն ունես, որովհետև քո օրվա ողջ ժամանակը տրամադրում էիր քո աշխատանքին, իսկ ինձ մի փոքր ժամանակ չէիր տրամադրում։ Հա, ես եմ մեղավոր, չէ։ Շատ լավ է, դու հիմա նստել ես իմ առաջ, ես ամեն ինձ ասում ես, ու դեռ ես եմ մեղավոր։ Ինչ ես ուզում, որ ես անեմ։ Ուզում եմ ամուսնալու ցանկելա։ Լավ, լավ, ես խնդիր չեմ ստեղծի, մենք կամուսնալու ցանկ, բայց իմացի Մաքս, եթե դու գնաս ես տնից, հետ դարձի ճանապարհ չունես։ Էլա, ներեր ինձ, խնդրում եմ, ես ուզում եմ, որ մենք հասուն մարդկանց նման իրար հետ խոսանք ու իրար հասկանանք, մենք հետո կարող ենք նաև ընկերներ մնալ։ Ծիծաղելի բաներ մի ասա, հա, ի՞նչ ընկերներ մնալ, մենք չենք կարող ընկերներ մնալ, և գիտես ինչու, որովհետև այն մարդիկ, ովքեր իրար ցավ են պատճառում, իրար հետ լավ ընկերներ չեն մնում։ Հա, բայց Էլա… Մաքս, գնա, հա, հաշվի, որ դու ես պահից ազատ մարդ ես։ Գնելես ինձ, դու շատ հրաշալի անձնավորություն ես, հրաշալի կին ես։ Այնքան հրաշալի եմ, որ ինձ ուրիշի հետ փոխեցիր։ Գնելես ինձ։ Մարիա, Մաքսը գնաց ուրիշ կնոջ մոտ, ես չգիտեմ, ես ինձ հազիվ զսպեցի, որ վեճ չսարքեմ, ես ու փորձում էի ինձ հպարտ դրսևորել, բայց սիրտս պայթում էր։ Հպարտ դրսևորելը որն է, Էլա, փոխարենը դու այնպես անեիր, որ ինքը փոխի որոշումը ու քեզ հետ մնա, դու թույլ ես տվել, որ ինքը հեշտ ու հանգիստ հեռանա քեզնից։ Մարիա, բայց ես ինչ անեի, եթե ինքը ուրիշ կնոջ է սիրում, խնդրեի, որ ինձ հետ մնա, ես ինքնասիրություն ունեմ, ես չգիտեմ ոնց եմ ապրելու առանց Մաքսի։ Իսկ ով է այդ կինը։ Չգիտեմ ով է, չգիտեմ, բայց ատում եմ իրան, մարդ,
Խնդրում եմ քեզ ինձ մի խորհուրդ տուր, ասա ո՞նց հետ բերեմ Մաքսին։ Մտքովս մի բան անցավ, բայց… Ինչ, ինչ, ասա։ Հիմա չեմ կարող, ես մի կես ժամից աշխատանքս կվերջացնեմ, կգամ քեզ մոտ, ու մենք կխոսենք, լավ։ Իսկ հիմա փորձի մի փոքր հանգստանալ։ Լավ, սպասեմ։ Կներեք, Էլան, դուք եք։ Ռոբերտ Մարգարյան, 32 տարեկան, ամուսնացած չէ, մշտական աշխատանք չունի։ Հա, ես եմ, դուք Ռոբերտն եք։ Հա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մարիան ձեզ մոտավորապես ասել է, չէ, ինչու եմ ուզում ձեզ հետ հանդիպել։ Ասել է, բայց կուզեի մի քիչ ավելի մանրամասնեիք, էլի։ Դե դրա համար էլ ես ցանկացա անձամբ հանդիպել ձեզ հետ։ Լավ, ես շատ կարճ կպատմեմ։ Իմ ամուսինը սիրուհի ունի ու սիրուհու պատճառով ուզում է ամուսնալուծվել ինձնից։ Բա հետո? Հետո այն, որ ուզում եմ իմանալ ով է այդ կինը, գրավեք նրան և այնպես անեք, որ այդ կինը ձեզ հետ ամուսնուս դավաճանի։ Դուք գոնե պատկերացնում եք, թե այդ ծառայությունը ինչ կարժենա։ Իսկ դուք չեք ենթադրում, որ ես պատրաստ եմ ցանկացած գումար վճարել, եթե ձեզ նման առաջարկ եմ անում։ Հաստրեն, ձեզ հետ կարելի է գործ բռնել։ Լավ, այստեղ իմ ամուսնու նկարն է ու հասցեն, որտեղ ինքը հիմա բնակվում է ու որոշակի գումար։ Եթե ձեզ հավելյալ գումար պետք լինի, զանգեք ինձ։ Անպայման, իսկ ընթացքում կարող եմ, չէ, ձեզ զանգել։ Պարտադիր, ցանկացած մանրուք ես պետք է իմանամ։ Լավ, ես հիմա շտապում եմ, մենք կապի մեջ կլինենք, լավ։ Լավ, շատ լավ։ Ստեսություն։ Ստեսություն։ Մարիա, դու հաստատ լավ ես ճանաչում այդ Ռոբերտին, իրան կարելի է վստահել։ Եթե լավ ճանաչեի, քեզ խորհուրդ չէի տա, որ հետ նման կարգի գործ բռնես։ Ռոբերտը հայտնի նյութապաշտ կնամոլ է, ու մի խոսքով, եթե մի գործում համ կին կա, համ էլ փող, ուրեմն հաստատ իմացի, ինքը ջանք չի խնայի։ Լսի, բայց ինքը հաստատ գլուխ կհանի, պլանս կիրագործի։ Արխային Էլա ջան, Ռոբը իսկական սրտակեր է, բալեզուն, որ սկսում է խոսել, բոլոր օձերն իրենց բներից դուրս են գալիս։ Դու հանգիստ եղի, ես վստահ եմ, շատ կարճ ժամանակում Մաքսը քեզ մոտ կվերադառնա։ Տա աստված, մար, ես էլ չեմ դիմանում առանց Մաքսի։ Լավ, լսի, ես քեզ չեմ ուզում երկար զբաղեցնեմ, դու գործերիդ նայ, հա, հետո կխոսենք։ Դեպին դունա Էլ ջան, ամեն ինչ լավ է լինելու, համբուրում եմ։ Հա, ու մեկ էլ հենց նորություն լինի, զանգի, լավ։ Լավ, լավ Մարջա, ես էլ քեզ եմ համբուրում, առայժմ։ Չէ։ Հենց առայ այդ երբ ես պայմանավորվել, երբ ա գալու։ Մոքս, հիմա ստեղ պիտի լիներ, բայց ոնց տեսնեմ չկա։ Լիզա Հակոբյան, 27 տարեկան, դիզայները։ Արդեն մի քանի ամիս է, ինչ նրա և Մաքսի միջև սիրավեպ է սկսվել։ Մաքսի հետ աշխատում են նույն գրասենյակում։ Ուզում ես ես սպասեմ, ինչ է սարանգան, որ գնամ ես։ Չէ, դու գործերին ես գնում, գնա չուշանաս գործերից։ Բա որ սարան ուշանա, ու դու մստը մենակ մնաս։ Վախենում ես փախցնի։ Հա, վախենում եմ, որ փախցնի։ Լավ էլի Մաքս, սարան կգա, մի քիչ կզբոսնենք, հետո ես կգնամ տուն։ Լավ դե կյանքս, ես գնամ իմ գործերով։ Հենց հասնեցնում, անպայման զանգի ձեզ։ Անպայման կզանգեմ։ Դե չուշանաս, գնաց։ Չեմ ուշանա։ Հակա։ Հաջո։ Ցիտիկը մենակ մնաց։ Համար։
Հնարավոր է։ Այնքան հմայիչ դեմք ունեք, որ չեմ կարողանում հայացքս ձեզնից կտրել։ Ոնց որ աստված ուղու հանդիպած լինեմ։ Շնորհակալ եմ իհարկե ձեր լավ խոսքերի համար, բայց ավելի լավ կլինի ձեր ճանապարհը շարունակեք, հա՞։ Իսկ եթե առաջարկեմ այդ ճանապարհը միասին շարունակենք։ Բնականաբար իմ պատասխանը կլինի ոչ։ Իսկ եթե փորձեմ համոզել ձեզ։ Լսեք, ձեր ճանապարհը շարունակեք, հա՞։ Լավ, մի բարկացեք, համենայն դեպս ձեզ հետ բախվելը շատ հաճելի է։ Բարև։ Նորություն ունես։ Դե ճշտել եմ մամուսինետում հետա, ու էլի մի քանի մանրամասնություններ եմ պարզել։ Հա, մեկ էլ լուսանկարել եմ, կուզես տամ նայես։ Չէ, չեմ ուզում տեսնել, ու առհասարակ չեմ ուզում իմանալ այդ Նիրփնովը։ Դու ինձ են ասա, շփվել ես դրա հետ։ Դե չէ, դեռ ոչ, բայց մի անհանգստացի, մի հատ լավ ծանոթ եմ ճարել ինձ կդասավորի գործի մի հատ գրասենյակում, որտեղ աշխատում է այդ կինը, համել ամուսինիդ էլ աշխատում։ Փաստորեն իրար հետ են աշխատում։ Հա, ու հանգիստ եղիր, հենց ընդունվեցի այդտեղ աշխատանքի, մեր գործը ավելի արագանալու։ Լսի, Ռոբերտ, ինձ պետք չի, որ դու այդ կնոջդ սիրախաղ սկսես։ Դու քնի իրա հետ ու թող ամուսինս դրա մասին իմանա։ Դե հիմա դու ինձ լսի, կարող ա գիտես շուն եմ, որ ամեն պատահածի հետ անկողին մտնեմ, է դրա համար նախաբանապետ, նատ պետք ա շփվել մարդու հետ, մոտիկից ճանաչել, ծաղիկ, մաղիկ, պաչիկ, պուչիկ, այ հետո նոր քո ասածը, էտենց չիլնում է, էտենց դժվար ա… Լսի, ինչ նախաբան, եթե այդ կինը կապվել ա ամուսնացած տղամարդու հետ, ուրեմն ինքը անբարու կին ա, ինչ նախաբան, միտեղ հրավիրի դրան, չգիտեմ, դեղահապտու, մի բան արա… Բայց դու ինչ սառնասիրտ ու դաժանքին ես։ Ես? Հա, դու, մենք տենց չենք պայմանավորվել, է հիմա ինչ, փաստորեն ես պետք ա քո ամուսնու սիրուհու հետ, հետո էլ լուսանկարեմ, է հետ տենց չիլնում, է լավ, Ռոբերտ, ես քեզ չեմ շտապեցնի, բայց խնդրում եմ ինձ չհիասթափեցնես, լավ։ Հա, չեմ հիասթափեցնի, մի անհանգստացի, կլնի, մի երկու շաբաթ ժամանակ տու, գործը կլնի։ Լավ, հուսով եմ երկու շաբաթից նորություն կունենաս, այնպես չլինի, որ ես գամ ու դու հետո նորից ժամանակ խնդրես։ Չեմ խնդրի։ Իսկ եթե դու քեզ շռայլություններ ուզենաս թույլ տալ գործի հետ կապված, զանգերին ես քեզ գումար կտամ։ Հա, որ պետք լինի կասեմ։ Լավ, դե ես գնացի, խոսենք, հա՞։ Ստեսություն։ Հաջողություն։ Ինչ եղավ։ Ահ, ինչ եղավ։ Ոտքս, ոտքս մոլորեցի։ Բայց ո՞ր մասն է, լտեն։ Այ զգուշ, ցավում այդտեղ։ Լավ, իսկ օգնես հասնեմ, միջև կանգար տաքսի վերցնեմ, մենա կես էլ պակաս։ Չէ։ Ինչը չէ։ Դե չէ էլի, ես մեքենայով եմ, քեզ միջև տուն կհասցնեմ։ Լավ, շնորհակալ կլինեմ։ Հա, բան, դե մտի թևս միջև մեքենա հասցնեմ քեզ։ Հա լավ, դիմացի, հեսա հասնենք տուն, թրջոց կդնեմ կթեթևանամ։ Ահ,
Արա դես դեմ։ Եա։ Դանդաղ գնա։ Տիպուկա։ Հա, ես հիշում եմ տիպուկը։ Այստեղ կնստացնես ինձ։ Սկուշ։ Ահ։ Հա։ Ո՞վ է դա։ Էս։ Հա։ Ինչ։ Ու սենց եմ անցավում, հա։ Հա, հա, շատ։ Շատ։ Հա։ Ողոտ իմ են բժշկի։ Չոչ մի ինչ բժշկ։ Կանցնի, հա, մինչև վաղել բան չես գա։ Ահ։ Կնելես ես կես սուրջ չեմ կարող հյուրասիրել։ Հա, ես սուրջ չեմ էլ խմում։ Լավ։ Հելա ջան, ես գնամ, հետո կզանգեմ, կտեսնեմ ոնց եղար։ Շնորհակալ եմ։ Ինչի համար։ Դե որ ինձ տուն հասցրեցիր։ Հաղոտ չէի թողելու փողոցում դենց անօգնական մնայիր։ Լավ, փորձեմ քեզ ճանապարել։ Բան, սենց։ Գնացի նորմալա։ Նստի մի քիչ հանգստացի, հետո կիմանամ ոնց ես։ Լավ։ Ռոբերտ, լավ, սուրճ չես խմում, կարո՞ղ քեզ հյութ կամ ոգելից հյուրասիրել։ Դենց, հա։ Չէ, առաջինը չէ, բայց երկրորդից չէ հրաժարվի։ Լավ, դե նստի գնամ վերում։ Չէ, չէ, մի նստի, կանգնի։ Գնա խոհանոց, այնտեղ վերևի դարակներից մեկում կգտնես ոգելից։ Հա, իսկ ո՞նց գնամ խոհանոց։ Սենց ուղիղ, հետո աջ, հետո էլի աջ։ Գնացի։ Էլլան զրուցելով ընկերուհու հետ վերջինիս խորհրդով դիմում է Ռոբերտի օգնությանը, ով Մարիի խոսքերի համաձայն առանց մեծ դժվարությունների պետք է արդարացներ բոլոր սպասելիքները, սակայն այս պատմությունը այլ շարունակություն է ստանում։ Ռոբերտի եւ Էլլայի գործնական եւ անսպասելի հանդիպումներից ստեղծվում են տարօրինակ անհասկանալի, բայց միևնույն ժամանակ դրամաբանական եւ նոր պատմություն ձևավորող հարաբերություններ։ Էլա ջան, բարև։ Ոնց ես, ոտքդ ոնց եղավ։ Լավ, լավ, շնորհակալ եմ ուշադրության համար։ Կարող եմ գալ քեզ տեսության։ Ինչի՞։ Դու գործ չունես անելու։ Լսի, քեզ տրված ժամանակը արդյունավետ օգտագործիր։ Ես քեզ երկու շաբաթ էի տվել ու արդեն երկու օր անցել է։ Էնպես որ քեզ 12 օր է մնացել, սիրելի Դոն Ժուան։ Առանց ավելորդ վիրավորանքների չես կարա, չէ՞։ Ինչ ասացիր։ Դու ինչ որ լսեցիր։ Գիտես, ես նոր եմ սկսում հասկանալ, թե ինչի է խեղճ ամուսինդ քեզնից գնացել, որտեղ դու ինքնահավան մեծամիտ անհամ մարդ ես։ Լսի։ Քեզ ով է թույլ տվել ինձ հետ այնպես խոսես։ Դու ինչ իրավունք ունես։ Դու սկսեցիր։ Ես իրավունք ունեմ, իսկ դու չէ։ Իո, այդ ինչի՞ որ։ Որովհետև դու իմ աշխատողն ես։ Ես քեզ վճարում եմ, որ դու ինձ որոշակի ծառայություն մատուցես։ Ու եթե հանգամանքների բերումով ես քո դեմքին ժպտացի, դա չի նշանակում, որ դու պետք է առիթավորվես։ Ուրեմն լսի, ես ոչ մեկի աշխատողն էլ չեմ, պարզա։ Ու եթե հանգարց ենենս ստացվի, որ ես իմ էլ իմ օգնությամբ հանգարց ամուսինդ թողի իր սիրուն ու գա քո մոտ, իմացի, տենց բան չի լինի, որովհետև դու անտանելի բնավորություն ունես։ Ալո։ Ալո։
Լսում նայի, իր խոսքն ասեց ու անջատեց. Հիմար! Լավ. Ինքին ասաց, որ ես անտանելի գնահատություն ունեմ ու տես բաներ։ Մարիա ջան, ես հյուրեր ունեմ, ես քեզ կզանգեմ, լավ։ Ու դու դեռ համարձակում ես քո ասածներից հետո գալ իմ տուն։ Պատկերացրու, որ հա, ուրեմն լսի, ես քո փողերնա վերցրու, մենք էլ իրար տալ արվելիք չունենք, եղավ։ Լսի, չհամարձակվես ինձ վրա կամոտ բարձացնել, հիմար։ Ես ասելիքս ասեցի, ու հիմա գնում եմ, ու էլ չհամարձակվես ինձ զանգել, եղավ։ Քեզ աննորմալ։ Լավ, ես քո հախից կգամ, ուգում քո հախից։ Միզա ես ինչ անշանակում, աշխատանքից ուշանում եմ, բայց միատ հարդուկած վերնաշապիկ չկա, որ հակնեն։ Կներես, կյանքս չեմ հասցրի, ժամանակ չկար, հատուկեի։ Ինչ անշանակում դիզա չեմ հասցրի, ախր վերնաշապիկ հարդուկելը քեզանից 10 րոպե բանը խլելու։ Մաքս, այդքան անհանգստանում ես ինքդ հարդուկի։ Չեմ հասկանում, ինչ ես ես վերջես ամենից բողոքում, ամենից դժգոհում։ Ուր ես գնում դիզա, սպասի միասին դուրս գա։ Հարցեր մի տուր, ես արդեն զզվել եմ, ինչ պահանջներա նորից ներկայացնում, դժգոհում ա ամեն ինչից, ես չգիտեմ, երևի բաժանվենք, հան Ռուզ, ալո, ալո, էլի մարդկոցը նստեց. Օքե, կներեք, բայ բարև ձեզ. Բարև ձեզ. Ինչ չի հիշեցիք? Իհարկե հիշեցի. Մի տեսակ զայրացած եք երևում, թե ինձ է թվում. Չէ, ինչից վերցրեցիք, էդ ձեզ ա թվում. Դե, դատելով ձեր տեսքից չէի ասի, որ ամեն ինչ կարգին է. Իսկ ինչ ա եղել իմ տեսքին, որ լավ էլ տեսքը։ Այ, մի տեսակ գունատ եք, դեմքի դիմագծերը լարված են, գիտեք, երբ որ ձեզ տեսա անցած անգամ, ավելի հրապուրիչ տեսք ունեիք։ Իսկապես։ Այո, գիտեք, ես կարծում եմ, որ ձեր նման գեղեցիկ կանանց գեղեցկությունը և հմայքը, որը պարգևել է բնությունը, պետք է պահպանել։ Գիտեք, դուք նենց հետաքրքիր եք խոսում։ Դեպքում թույլ տվեք ձեզ ուղեկցել։ Իդեպ, անուն ես Ռոբերտ է։ Իսկ իմ անունը Լիզա։ Շատ հաճելի է, շատ գեղեցիկ անուն է։ Փոխադարձաբար։ Շնորհակալ եմ։ Կարող եմ իմանալ ինչու էր ինձ ուզում շտապ տեսնել, ուշադիր լսում եմ։ Ինձ փող ա պետք։ Չհասկացա։ Ես պատահական հանդիպել եմ այդ կնոջ հետ, ու հիմա գործը գլուխ ա գալիս, այնպես որ ինձ փող ա պետք, հասկանում ես էլի ինչի համար։ Շատ լավ ա։ Լսի, բա դու ասում էր ես ես գործում էլ չկամ։ Հա էլի եմ ասում չկամ, ուղղակի որ այդպես ստացվեց ու հիմա գործն էլ գլուխ ա գալիս, այդ ով պետք ավելորդ փողից հրաժարվի։ Լավ, պարզա։ Լսի, բայց ես ինձ մոտ հիմա գումար չունեմ, դու իմ տանտեղը հիշում ես, չէ։ Հա։ Երեկոյան արի, ես քեզ կվճարեմ։ Լավ, պայմանավորվեցինք։ Լավ։ Էլա։ Հա։ Դու հաստատ ուզում ես, որ ամուսինդ հետ վերադառնա։ Հա, ինչի։ Հեջ, այնպես։ Լավ, ես գործեր ունեմ, երեկոյան կհանդիպենք, հա։ Եղավ։ Լավ։ Էլա, ասում եմ, կարող է երեկոյան իրար հետ մի տեղ գնանք։ Չէ, չէ, ուրիշ բան չմտածես, նշելու համար էլի։ Լսի,
Մենք նշելու առիթ չունենք։ Գործը տավարտին կհասցնես, կնշենք։ Ես ամուսնուս վերադարձի, դու էլ հերթական հաղթանակդ։ Դոնժուան։ Լիզա, սպասի, ուր ես գնում։ Մաքս, ես ընկերներիս հետ պայմանավորվել եմ, որ պիտի հանդիպեմ։ Բայց դու ինձ դրա մասին ոչինչ չես ասել։ Չհասկացա, ամեն քայլիս համար քեզ պիտի տեղյակ պահե։ Լիզա, կարես ինձ բացատրես, ինչ ա եղել, ինչի համար ես քեզ սենց պահում։ Մաքս, ես քեզ ինձ արդեն վաղուց հոգնել եմ ու հասկացել եմ, որ դու իմ ուզած տղամարդը չես։ Ինչ ես խոսում։ Մենք պիտի բաժանվենք։ Այսինքն, ես երեկոյան իր հետ կհավաքեմ ու եթե ժամանակ ունենաս 1-2 րոպեով կգաս կտանես։ Կարաս ինձ բացատրես, ինչ ա կատարվում քո հետ։ Լսի, եթե ուզում ես բացատրեմ կամ խոսենք, երեկոյան եթե ժամանակ ունես կխոսենք, եղա։ Ես էստեղ ավելացրել եմ։ Շնորհակալ եմ։ Ես պատրաստվում էստեղ գնալ։ Դե գիտես, դու ինձ երեկոյան տեղ էիր հրավիրել։ Ես էլ պատրաստ եմ։ Բայց դու… Ինչ։ Շատ անկանխատեսելի կին ես, գիտես։ Լավ չի։ Չէ, տվյալ պահագայում շատ լավ է։ Դե ինչ, գնացինք։ Հա, գնացինք։ Ես քեզ նմանքի երբեք չեմ հանդիպել։ Դու շատ, շատ անտանելի բնավորություն ունես, բայց հենց էդ էլ ինձ դուր ա գալիս քո մեջ։ Իսկ դու, գիտես ինչ ես, շահամոլ, կնամոլ, փողամոլ, խաղամոլ, հա՞։ Չէ։ Խաղամոլ։ Մի ռոպե պատասխան։ Հա, կյանքս։ Ռոպ, ուր ես, ասել էիր, որ կգաս։ Կյանքս, ընկերոջս հետ մի քիչ գործ կար, դրա համար էլ չկարողացա գալ։ Ռոպ, ես ու Մաքսը բաժանվել ենք, հիմա ես ամբողջովին քանն եմ։ Ես քան շուտ։ Հա, ինչի ուրախ չես։ Չէ, ուրախ եմ։ Ոնց ուրախ չեմ, շատ ուրախ եմ։ Բա Մաքսը հիմա ուր ա։ Ես ինչ իմանամ, երևի կնաչ մոտ ա գնացել։ Հա։ Դե հա, Ռոպ, կյանքս, երբ ես գալու դու։ Դու երբ կգաս, հա։ Ես երբ կգամ։ Ալո,
Ուրեմն լսի, ինքը կյանքում երբեք չի գալու։ Ու այս անգամ դու ինձնից հաստատ չես պրծնի եղավ, եթե մի անգամ էլ զանգես։ Չի հասկացա։ Ինչի որա կանգարակ։ Դե դու ասում էիր, որ ես փողամոլ, կնամոլ, շահամոլ, այդպիսին եմ էլի։ Բայց դու… Բայց դու ինձ դուր ես գալիս։ Ամուսինդ եկավ։ Ոչինչ, թող տարի կգնա։ Բավոր։ Բանալի չուր։ Աստվան չունի։ Բակարող ունի։ Ռոբերտին հաջողվել էր մասամբ կատարել Էլլայի կողմից ստացած հանձնարարությունը։ Մաքսն ու Ռիզան հեռանում են միմյանցից, քանի որ Ռոբերտի հետ շարունակական հանդիպումների ընթացքում Ռիզան խենթի պես սիրահարվել էր վերջինիս, ու իր ապագան առանց Ռոբերտի չէր պատկերացնում, չընդհատելով անգամ, որ առջևում նրան սպասում է հիասթափություն։ Իսկ Էլլայի և Ռոբերտի միջև ակամայից ձևավորված զգացմունքը նրանց երկուսին էլ դատապարտում է հավերժ երջանկության։